Պարոն Զոհրաբյան, ներսում էլի հոգևորականներ կան, որովհետև դուք հայր շնորհքի հետ միայն դուրս եկաք։ Ես գիտեմ, որ այլ հոգևորականներ էլ են հրավիրել հարցաքննության որպես վկա։ Այս գործը, եթե հիշում եք, Նաթան Սրբազանի հեռախոսային խոսակցության հրապարակման հետ էր կապված, իբրև թե հարկադրաբար անձին ստիպել են, որ գնա հավաքների մասնակցի, այդ հիմքով էր գործընթացը, քրեական վարույթը գնում, բայց նաև քրեական վարույթը հիմա գնում է խտրականության հիմքով։ Իհարկե, այն տեղեկությունները, որը ես իմացա քննչական մարմնում, դրա մասին չեմ կարող խոսել, բայց այն ինչը որ մինչև այդ գիտեի և դրա մասին կարող եմ խոսել։ Տեսեք, խտրականություն ըստ էություն իրենք համարում են, որ ինչ որ հոգևորական նկատմամբ խտրական վերաբերմունք է դրսևորվել, և այստեղ հենց ուղիղ իրենք հակադրվում են Սահմանադրության և Հայաստանի Հանրապետության և Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու հարաբերությունների մասին օրենքի հետ։ Ինչու՞, որովհետև և Սահմանադրությամբ և այդ օրենքով երաշխավորվում է Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու բացառիկ առաքելությունը, ճանաչվում է այդ առաքելությունը, ինչպես նաև ինքնակառավարումը իր նվիրապետության սահմաններում։ Հիմա, եթե խտրական վերաբերմունք են համարում, օրինակ, այդ հոգևորականների ներեկեղեցական այդ հարցերը, դուք պատկերացնում եք, ստացվում է եկեղեցին այս խտրականության վայր է, որովհետև, օրինակ, կնոջը չի թույլատրվում դառնալ քահանա կամ եպիսկոպոս, Սուրբ Հաղորդություն չի թույլատրվում ընդունել չմկրտված անձին։ Այսինքն, նույն այդ տրամաբանությամբ իրենք կարող են ասել, այ խտրական վերաբերմունք է, որովհետև քրեական օրենսգրքի հիշյալ հոդվածը ասում է, որ իրավունք է անձանց իրավունքների և ազատությունների ինչ-որ խախտումը, որը դրսևորվել է որոշակի կարգավիճակից ելնելով, օրինակ, նաև սեռի, օրինակ, սեռով պայմանավորված։ Մենք կարծում ենք, որ սա ուղիղ միջամտություն է եկեղեցու ներքին գործերին և բացահայտ անօրինական գործընթաց է։ Պարոն Զոհրաբյան, այս գործը չէր փակվել, որովհետև եթե ճիշտ եմ հիշում, կարծեմ քննչականն ասել էր, որ այդ ձայնագրությունների հետ կապված այլևս չի։ Տեսեք, նախ և առաջ այդ հեռախոսային խոսակցության հրապարակումը, իրենք ինքնին այդ գաղտնիության խախտելու մասով վարույթ չեն նախաձեռնել և այդ հարցը չեն քննարկել, որովհետև առաջինը դա պետք է իրենց հետաքրքրեր, առավել ևս երբ հոգևորականը ըստ էության հայտնում է, որ ապօրինի կերպով է այդ ձայնագրությունը կատարվել։ Այսինքն այդ խոսակցությունը հրապարակվել և նա վստահ չէ, դա մոնտաժված է, փոփոխված է, ինչ է եղել, բայց բոլոր դեպքերում նա նման հեռախոսային խոսակցություն չի հրապարակել, դա իրենը չէ։ Եվ այս պայմաններում քննչական մարմինը պարտավոր էր ուղիղ այդ մասով վարույթ նախաձեռնել և հեռախոսային խոսակցության ապօրինությունը, այսինքն գաղտնիությունը խախտելու հետ կապված վարույթ նախաձեռնել, որը չի արել։ Փոխարենը զբաղվել է այդ ձայնագրության մեջի բովանդակության մասով, փոխարենը դրանով է փորձել ինչ-որ գործընթաց անել։ Բայց հայր շնորհքն ինչու է կանչվել ինչ-որ հարցաքննության, եթե այդ ձայնագրությունը, այդ խոսակցությունը եղել է Նաթան Սրբազանի և նախկին հոգևորականի միջև, տվյալ դեպքում ինչ որպես վկայի կարգավիճակ ինչ է։ Դե ինչպես արդեն նշեցի, որ նաև խտրականության մասով է գործընթաց գնում այդ շրջանակներում։ Ուզում են հասկանալ, թե որ հոգևորականի հետ է այդ խտրական Հավանաբար, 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 այսքանը։ Մեկ էլ քանի ժամ է, որ ներսում եք։ Դե ժամը 10:00-ից էր հարցաքննության հրավիրվել, նոր դուրս ենք եկել։ Մեկ էլ ներողություն, իսկ որ ասացիք խտրականության մասին, այս դեպքում կոնկրետ ինչ խտրականության մասին են խոսում։ Հավանաբար, որ այդ հոգևորականներին, հոգևորականների նկատմամբ կարգալույծ լինելու որոշումներ են կայացվել։ Իբրև դա խտրական վերաբերմունք է։ Ենթադրում եմ, որ դա է։ Բայց այսինքն իբրև թե կարգալույծ անելու որոշում, բայց դա ստացվում է միայն եկեղեցու գործն է, ինչ գործ ունի։ Այո, եկեղեցու գործն է, այդպես որ նայենք։ Ինչպես ընդունել են, այնպես էլ կարգալույծ։ Այո, իրենց դա իրենց ներքին աշխարհն է, իրենք չեն կարող այդ հիմքով մտնել։ Առավել ևս, տեսեք, նույն հաջողությամբ, եթե այդպես նայենք, իրենց վարչապետը որոշումներ է կայացնում մարդկանց է ազատում աշխատանքից, նախարարները, դատական բազմաթիվ վեճեր կան, որ գնում են դատարաններում և իրենց իրավունքների խախտումներով առաջ են գնում, այսինքն այդ նշանակում է դա բոլորը խտրականություն են, եթե այդպես նայենք։ Մի հարց էլ, ինչ որ ցուցմունք եղել է, որ իրեն գործ են սկսել այդ խտրական վերաբերմունք։ Չեմ կարող ասել, չգիտեմ։ Նախաքննության մարմինը մեզ տեղեկատվություն չի տրամադրում այդ առումով, չգիտենք։ Եվ նշեցիք, որ չգիտեք, թե որքան հոգևորական կա այս պահին ներսում։ Չէ, այս պահին չգիտեմ, բայց գիտեմ, որ մոտ 9-ից 10 հոգևորական այս 2-3 օրվա ընթացքում պետք է գան որպես վկա ցուցմունք տալ։